Բարի երեկո, բարեկամներ, եթերում փակագիծն է։ Ապրիլին նշվում է աուտիզմի իրազեկման համաշխարհային օրը։ Այսօր փակագծի տաղավարում զրույց կծավալվի հենց այս թեմայով։ Ինչ է աուտիզմը։ Զրույցի համար տաղավար եմ հրավիրել, սիրով ներկայացնեմ իմ հյուրերին, համեցեք Էլմիրա Բաղդասարյան, Արաբկիր բժշկական կենտրոնի Գյումրու մասնաճյուղի տնօրեն, Ջուլիետա Ադամյան, Արաբկիր բժշկական կենտրոնի Գյումրու մասնաճյուղի էրգոթերապիստ, Թամարա Վանոյան, Հայկական Կարիտասի Արեկակ կենտրոնի հատուկ կարիքներով երեխաների ցերեկային խնամքի համակարգող, և Սետա Համբարյան, Հայկական Կարիտասի Արեկակ կենտրոնի հատուկ մանկավար։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Որպեսզի մեր զրույցը ավելի արդյունավետ լինի և հեռուստադիտողների ներկայացնեմ ինչ-որ օգնել, պիտի առաջարկեմ ընդհանուր գծերով ներկայացնել, թե ինչ է ընդհանրապես աուտիզմը։ Խոսում ենք այս մասին, շատերն են խոսում, մենք տեսանյութել ունենք, որտեղ փորձում ենք ճշտել, թե բնակչության որ տոկոսն է ընդհանրապես իրազեկված, թե ինչ է սա, բայց մեծ մասամբ չգիտեն, ինչ է աուտիզմը, համեցեք, ներկայացրեք սա, հիվանդություն կարելի է կոչել աուտիզմը, թե ոչ, համեցեք Տիկին Պատասարյան։ Ես կասեի, որ աուտիզմը ոչ թե սա հիվանդություն է, այլ համախտանիշների մի դրսևորում է, իրենից ներկայացնում է հաղորդակցման, սոցիալական, վարքային, ինչպես նաև խոսքի խանգարման ծանր, ծանր խանգարումներով, որը ունի իր դրսևորման տարբեր աստիճանները և տարբեր ծանրության ուրեմն ձևերը։ Բնականաբար զարգացման հապաղման մի ձև է, որտեղ զարգացման խանգարման հապաղումները տարբեր ուրեմն մի քանի ձևեր ունեն, աուտիզմը այդ զարգացման պերվազիվ խանգարումների մի ձևն է հանդիսանում, որը ունի զարգացման այդ 6 ոլորտների դրսևորման տարբեր ծանրության աստիճաններ։ Կասեի, սա իրենից ներկայացնում է բազմապրոֆիլ և ուրեմն բազմապատճառային սիմպտոմոկոմպլեքս, հա, որը և պահանջում է բազմապրոֆիլային և բազմամասնագիտական նմություն։ Շնորհակալություն, համեցեք, կան ավելացումներ։ Ես կուզեի ասել, որ աուտիզմը գնալով շատանում է, վիճակագրական տվյալների մոտ 10,000 դեպքից հանդիպում 3-ից 5-ից 6 երեխաները աուտիզմով են, ու կուզեի նշել, որ հիմնական տղաների մոտ 3-ից 4 անգամ գրեթե ավելի շատ է հայտնաբերվում աուտիզմը։ Գնալով տենդենսը շատանում է աուտիզմի, ու հատկապես մեր մոտ աղետի գոտում Գյումրիում կան, սակայն ծնողները շատ հաճախ տեղյակ չեն, թե ինչ է իրենից ներկայացնում աուտիզմը, և շատ հաճախ չեն դիմում համապատասխան մասնակից։ Շնորհակալություն, դուք արդեն ուրիշ հարցի եք անցում, ես պարզապես խնդրեցի ներկայացնել, ինչ է սա, եթե կան այս առումով լրացումներ, ու պիտի խնդրեմ ձեզ ավելի կոնկրետ խոսել ձեր մասնագիտության մասին, էրգոթերապիստ։ Ինչ է այս մասնագիտությունը, ինչին է կոչված, այստյոք տեղորայքային միջոցներով, թե այլ միջոցներով եք աշխատում հիվանդների հետ։ Էրգոթերապիա դա աշխատանքային թերապիա է, որի միջոցով բարելավում ենք երեխաների առօրյա ինքնաստացարկումը և առօրյա ակտիվությունը։ Քանի որ նման ախտորոշմամբ երեխաները ունեն շատ խնդիրներ, այդ թվում նաև շոշափողաշարժողական ընկալման, տակտիլ զգացողության մանր և ընդհանուր մոտորիկայի խանգարումներ, ինչպես նաև ADHD-ի խանգարում, էրգոթերապիան աշխատում է նման խնդիրները վերացնելու ուղղությամբ։ Մի փոքր մանրամասնեմ, ինչ է իրենից ներկայացնում ADHD-ը, դա աշխատանքային առօրյա ակտիվությունն է և ինքնասպասարկումը։ Դա տեղորայքային բուժում չէ, մենք աշխատում ենք բնական նյութերով և հիմնականում բարելավում ենք ինքնասպասարկումը։ Շնորհակալություն, ես չգիտեմ, ես ավելի քիչ եմ իրազեկված եղել, թե իրոք այդպես է, այս մասին ավելի ակտիվ սկսեցինք խոսել վերջին շրջանում, և ինչքան գիտեմ, 2009 թվականից է, որ Հայաստանը միացել է աուտիզմի իրազեկման այս գործընթացին։ Հիվանդությունն է աճել, թե պարզապես հասարակությունն ավելի բաց է դարձել և խոսվում է այս մասին, համեցեք։
Ես կասեի, որ եւ խնդիրն է ուրեմն ակտուալ դարձել, հա, եւ խնդիրը բնականաբար կա։ Եթե չլիներ, բնականաբար համաշխարհային օր չէր դրվի, հա, եւ այսինքն այնքան է գլոբալ աշխարհում է ընդհանրապես հիվանդության աճ, այո, տենդենս, այո, հիվանդության աճ։ Ես եմ հարցնել, ինչու եւ պիտի խնդրեմ ձեզ խորանալ պատճառների մեջ։ Բազմապատճառային է հիվանդությունը, սկսած պրենատալ շրջանից, այսինքն սկսած հղիության առաջին իսկ ձևավորման շրջանից, վերջացրած ծննդաբերության, պերինատալ պաթոլոգիաներով, այսինքն շուրջ ծննդաբերական ուրեմն շեղումներով, հա, եւ նաեւ ամբողջ երեխայի առաջին տարվա ընթացքում նրա զարգացման ուրեմն պատճառ ազդող էնդոգեն եւ էկզոգեն պատճառներով։ Լավ, համեցեք։ Ես կարծում եմ, որ իրոքը ճիշտ նշեց մեր այն կոլեգան, որ շատ այն պատճառները, վերցրած թե ստրեսը կարող է շատ մեծ ազդեցություն ունենալ ներարգանդային շրջանում, նյարդային համակարգի ձևավորման այդ փուլի ընթացքում, ցանկացած փոքրիկ ստրեսը կարող է հետագայում մեծ ազդեցություն ունենալ և լինել առաջանալ աուտիզմ։ Ինչպես նաև երեխան, երբ ծնվում է, կարող է տանել տարբեր տեսակի ստրեսներ և նույնպես կարող են առաջանալ աուտիզմները։ Խնդիրները իրոք որ շատ են, ու տարբեր մասնագետներ կոնկրետ հիմնված չեն ինչ-որ կոնկրետ մի վարկածի վրա, այլ տարբեր վարկածներ են առաջ քաշում։ Լավ, այդ դեպքում ծնողը ինչից պիտի զգա, որ իր երեխան այս հիվանդության հետ ինչ-որ առնչություն ունի կամ այս հիվանդությունը իր երեխայի հետ առնչություն ունի, ինչ վարկակից պիտի դրսևորի երեխան, որ տարիքում է սա հատկապես տեսանելի դառնում։ Տեսանելի աուտիզմը հենց ծնված օրվանից կարելի է տարբերակել, քանի որ երեխաները, նորմալ զարգացում ունեցող երեխաները արձագանքում են լույսին, արձագանքում են մորցայինին, արձագանքում են ընդհանրապես դրսից եկող ազդակներին, իսկ աուտիզմով երեխաների մոտ ավելի թույլ է։ Ծնողները շատ հաճախ չեն հասկանում, որ խնդիրը կա, քանի որ մտածում են, որ երեխան պարզապես կամակոր է կամ մի փոքր ավելի դանդաղ է նրա զարգացումը տեղի ունենում, և շատ հաճախ չեն դիմում մասնագետի կամ դիմելու ձուտ դիմում են, երբ որ կա խոսքային խանգարում, մնացած խնդիրները իրենք համարում են երկրորդական, և կամաց-կամաց նոր առաջ են քաշում, և իրոք ասում են, որ դա նրանց խնդիր է, և շատ հաճախ չիմանալով, որ դա խնդիր է, նրանք փորձում են պատճել երեխային ծեցի միջոցով կամ չհասկանալով, որ ավելի սերացնում է աուտիզմը։ Ինֆորմացիան շատ քիչ է ծնողների մոտ, տեղեկատվությունը շատ քիչ է, այդ իսկ պատճառով կախարգելում է ևս։ Հենց մեր համարցման նպատակն էլ իրազեկելն է, օգնենք, հա, նաև այս հաղորդման միջոցով ծնողներին, որ կարողանան ճիշտ կողմնորոշվել, ո՞ր դեպքում է, որ ծնողը պիտի անհանգստանա։ Նախ առաջինիատին կուզեի ասել վարկային խանգարումները, որ ակնհայտ են աուտիզմ երեխաների մոտ, նրանք ավելի ագրեսիվ են, ինքնափոփ են, չունեն կոնտակտ ծնողների հետ և շրջապատող անձանց հետ, չունեն աչք-աչք կոնտակտը, տեսողական կոնտակտը, նրանք չեն սևեռվում, չեն արձագանքում խոսքին, իրենց անգամ անվանել չեն արձագանքում, նկատում է ինքնագրեսիվություն, նեգատիվիզմ կարող է ունենան երեխաները, ինչպես նաև շատ ակնհայտ է խոսքային խանգարումը, երեխաները կամ գրեթե մեծամասնության մուտիզմ է, այսինքն երեխաները չեն խոսում, կամ խոսքը խանգարված է տարբեր ձևերով, կամ չունեն խոսքը որպես հաղորդակցման միջոց չի ծառայում, այլ պարզապես նրանք կարող են խոսել ուղղակի, կրկնել, այո, կրկնել, կամ էխոլայլաներ են հանդիպում նրա մոտ, ինչ է էխոլայլան, երբ որ երեխան լսում է դիմացինի խոսքը և կրկնում է, անգամ երբ որ նրան հարց ես տալիս, նա պատասխանելու փոխարեն դիալոգի մեջ չի կարողանում մտնել, կրկնում է հոտված հարցը, և միանշանակ դա շատ ակնառու է, և ծնողները դիմում են մասնագետին, և որ արդեն հասնում է գագաթնագետին։ Ես լինում է դեպքեր, երբ որ ծնված օրվանից դա իհայտ չի գալիս, երկու տարեկանից հետո ավելի սիրացում է, և կուզենայի ավելացնել, որ այդ մասով երբ որ ծնողները տեսնում են երեխայի մոտ թվում է դա ամեն ինչ նորմալ է,
երեխայի խնդիրներ չունի, բայց ընթացքում սկսում է, ինչպես նշեցիք, զարգանալ աուտիզմը, և երեխաները մտածում են, որ պարզապես ինչ-որ մի ծնողները չեն կարողանում պատկերացնել, թե դա խնդիր է, և հետևեն ճիշտ մոտեցում ցուցաբերեն, և ժամանակին արդեն ճիշտ մոտեցումով կարող են այդ խնդիրը այդքան չխորացնել երեխայի մոտ, քանի որ նրանք միանգամից ճանաչում, միշտ հաճախ երբ մեզ մոտ դիմում են ծնողները, ասում են, որ ախր մեր երեխան ոչ մի խնդիր չուներ, ու հանկարծ նա սկսեց չխոսել, հանկարծ նա սկսեց չհաղորդակցվել ինձ հետ, և դա հենց այդ առաջին աուտիզմի նշաններից են, որոնք երեխան թարնում է ինքնամփոփ, փափում է իր ներաշխարհի մեջ, և ինքը հիմնականում արդեն նշեց դա, որ ունի կրկնվող վարկակից, և այն բոլոր նշատները, որոնք ասվեցին, ծնողը չի համարում որպես խնդիր, պարզապես համարում է կամակալության կամ ինչ-որ վարկային շեղում։ Լավ, կարող ենք ֆիքսել, սա ձերքբերովի կարող է լինել, թե ի՞նչն է, թե ցանկացած պարագային կարող է այս հիվանդությունների հետ կապ։ Չէ, բնականաբար սա ի՞նչն է, և հիմա շատ մեծ տեղ են տալի ժառանգական ֆակտորին։ Հիմա ուսումնասիրությունները տարվում են այն ուղղությամբ, որ սա բնականաբար ժառանգական հիվանդություն է համարվում, ուղղակի այդ ժառանգական գենը արտահայտվում է այն դեպքում, երբ որ կա էկզոգեն ազդակ, խիստ ազդակ։ Սեդան նշեց փոքր ստրեսները, ես չէի ասի փոքր ստրեսները, այստեղ շատ մեծ նշանակություն ունի խրոնոստրեսները, հատկապես հղիի մոտ։ Խրոնոստրեսը, այո, անընդհատ կրկնվող ստրեսը, սա շատ կարևոր է, որովհետև այդ գենը սկսում է ոնց ասեմ աշխատել, հա։ Բացի դրանից, երեխաների մոտ, երբ որ ծնվեց երեխան, առաջի իսկ պահից երեխան չի ունենում մոր հետ, առաջի մարդը, որ նրան խնամում է, դա մայրն է, միանշանակ մոր հետ խանգարված է աչք-աչք կոնտակտը։ Երեխաները առաջի 1 տարում զարգացման 6 ոլորտներում մենք նկատում ենք հապաղում։ Նու առաջի հերթին դա պիտի նկատի մայրը և մանկաբույժը, որովհետև լինում է ընդհանրապես երեխայի կոմունիկացիաների խանգարում, չհասած խոսքին, հա, ոչ վերբալ կոմունիկացիաները միանշանակ խանգարվում են այստեղ։ Երբ որ հասնում է արդեն, որ պիտի երեխան խոսի, ունենում է 1-2 բառ, սակայն դա շատ արագ ռեգրես է ունենում, քանի որ չկա հետագա զարգացում, բայց սրան կարող են նպաստել ծնողները։ Այն մենք ունենք ծնող, որոնք, որ եթե երեխան ցանկալի է, սրան նկատմամբ ունեն շատ մեծ խնամք, սակայն այդ գերխնամքը նույնպես ունի իր բացասական կողմերը, այստեղ պետք է լինել չափավոր, հա, էֆեկտ, այն, որ պետք է ունենալ ծնողը երեխայի նկատմամբ, և պետք է երեխան նույնպես հասկանա քոս էֆեկտ հասկացողությունը, որ սա չի կարելին է, հա, և ոչ թե նրա համար ամեն ինչը կարելի է, սա ևս բերում է վարքային լուրջ խանգարումների, բայց էլի եմ ասում, աուտիզմը ձեռքբերովի այս վարկածը չունենք, սա ավելի շատ բազմապրոֆիլ, նորից եմ ասում, բոլոր զարգացման ոլորտներում ավելի շատ ի՞նչն է հիվանդությունը։ Եվ ձեր խոսքերից պիտի դատել, այսպես ընդհանուր հայտարարի բերենք, հա, հղիության շրջանում մոր տարած ստրեսներն են հիմնականում պատճառը։ Հիվանդությունները, խրոնոստրեսները, այո։ Եվ կուզեի ավելացնել, որ քանի որ իրազեկել ծնողներին, շատ կարևոր է, երբ արդեն ասվես, որ ստրեսների արդյունքում խորանում է աուտիզմը, երբ որ տեղի են ունենում, ասենք շնից է վախենում կամ բակում ինչ-որ ուժեղ աղմուկ է և այն, և երեխան վախենում է, դե ընթացքում ծնողը այդպես է գնահատում և չի հետևում, սկսում են տանել վախեն, չապում, չգիտես, սխալ բուժումն է, սխալ ուղղությամբ են հետևում երեխային, որը կարող է ավելի խանգարել, շատ խորհուրդ կտայի, որ եթե նկատեն նման մի բան, որից երեխան արդեն սկսում է իրենց աչքին տարբեր է սովորական երեխաներից, ավելի ճիշտ կլինի դիմել բժշկական կենտրոններ, որպեսզի երեխան ստանա համապատասխան աջակցություն։ Շատ լավ, գաղտնիք չէ ոչ մեկիս համար, որ շատ ծնողներ անչափ սիրելով հանդերձ իրենց երեխաների, նաև գուցե այս պատճառով չեն ուզենա, որ ասենք իրենք, հա, հարմարվեն այն մտքի հետ, որ իրենց երեխան հիվանդ է։
Եվ իրենց համոզեն, եւ շրջապատին համոզեն, որ սա պարզապես երեխայի բնավորությունն է, որ երեխան չի սիրում շփվել ու չդիմի բժիշկին։ Շատ։ Շատ է լինում։ Այսինքն ինչ կունենանք մենք։ Ես հանդիպումը խորացում կարող է ապրել, եւ եթե այդպես է, արդյունաբար ինչ կունենանք, թե կարող է նաեւ կամած կմած տարիքի հետ երեխան, ասենք շրջապատի հետ շփվելով, կամած կմած թոթափի այդ ամենը։ Հնարավոր է նաեւ այս տարբերակը։ Նու լինում է, այսպես ասեմ, լինում է, որ երեխան ընդհանրապես, բնականաբար երեխայի մոտ ընդանում է զարգացում։ Սակայն բժշկական որպես հաստատության տնօրեն ես կարող եմ ասել, որ հիմա շատ ակնառուի վաղ միջամտությունը։ Եթե երեխայի մոտ կազմակերպվում է վաղ ախտորոշում եւ վաղ միջամտություն, բնականաբար մենք ունենում ենք շատ էֆեկտ եւ բավականին եւ խոսքն է զարգանում երեխայի մոտ եւ վարքային շկտկումներ, հա ոնց որ Ջուլիան ասեց, բոլոր այդ զգայական ոլորտների վրա ազդելով մենք կարողանում ենք ունենալ վարքային խնդիրների լուծում, հա, շտկում եւ ունենք էֆեկտ, հա, էֆեկտ ունենք մեր կենտրոնում եւ իրանք էլ կասեն եւ երբ որ խոսք չունեցող երեխան խոսում է, երբ որ չշփվող երեխան շփվում է, հաղորդակցվում է եւ լեզուն եւ որպես սպոնտան խոսք է օգտագործում, հա, այսինքն ինքնաբուխ խոսք չունենալով երեխայի մոտ զարգանում է սպոնտան ինքնաբուխ ֆրազային խոսք։ Սա շատ մեծ բավականին լուրջ քայլ է արդեն դրան հասնելու համար։ Ու դուք ճիշտ նշեցիք, շատ դեպքեր կան, երբ ծնողները շղթում են, դա կարծես ինչ-որ ինքնապաշտպանական միջոց լինի։ Նախ հետազոտությունները ցույց են տվել, որ նման ծնողները շատ ցածր ինքնագնահատական են ունենում, որպես կանոն, որ նրանք ունեն այդպիսի երեխաներ, մեղադրում են շատ հաճախ, թե սխալ է դա իրական կամ ինչ-որ հարցում թերացել են այդ ճարուկ երեխան ունի այս խնդիրները, էլի այսպես չակերտավորված ասած դասիրակված չի երեխան կամ կամակոր է, ու նաև դեպքեր կան, երբ որ միևնույն ժամանակ եւ դիմում է մասնակիցների եւ մերժում է, դա ավելի է բարձրացնում խնդիրը։ Ինքը աուտիզմի բուժումը եւ կանխարգելումը կոմպլեքս մոտեցում է պահանջում, համալիր մոտեցում, այսինքն այստեղ պետք է աշխատեն ոչ միայն մասնակիցներն, այլ նաեւ տան անդամները, ծնողները, որպեսզի արդյունքը գնահատ լինի եւ ավելի շուտ երեխան այդ վիճակից դուրս գա։ Ինձ թվում է հենց մասնակիցն ու ծնողը պիտի համագործակցեն, որ ունենանք ավելի օգտակարության գործակից, ավելի մեծ լինի։ Ես այս պահին առաջարկում եմ դիտել արդեն նախապես նկարահանված տեսանյութը եւ փորձենք, հա, ունենալ այն փաստը, թե ինչքանով են իրազեկված ընդհանրապես ծնողները այս հիվանդության մասին եւ ինչ վերաբերմունք ունեն։ Համեցեք։ Աուտիզմը զարգացման բարդ խանգարում է, որն ի հայտ է գալիս երեխայի կյանքի առաջին 3 տարվա ընթացքում։ Այն նյարդաբանական խանգարում է, որն ազդում է ուղեղի նորմալ աշխատանքի վրա, խոչընդոտում սոցիալական հարաբերությունների եւ հաղորդակցման հմտությունների զարգացմանը։ Ախտահարում է հիմնականում երեխաներին, անկախ սեռից, ազգությունից։ Աուտիզմը բացասաբար է ազդում երեխաների, նրանց ընտանիքների, հասարակության եւ համայնքների կյանքի որակի վրա։ Վերջին տարիներին Հայաստանում գրանցվել է աուտիզմ ունեցող մարդկանց թվի որոշակի աճ։ Արաբգիր բժշկական կենտրոնի Գյումրու մասնաճյուղի երեխաների զարգացման վերականգնողական կենտրոնում ներկայում բուժում են ստանում 16 ախտորոշված երեխա։ Բազմաթիվ նման խնդիրներով երեխաներ հաճախում են մեր կենտրոն, տարվում են բազմաբնույթ աշխատանքներ եւ նրանց հետ աշխատում ենք ուրեմն սկզբից խոսքի ընկալման զարգացման վրա, հետո խոսքի զարգացման, հաղորդակցման հմտությունների զարգացման, հասնում ենք փառապաշարը, կապակցված խոսքը։ Ընդհանրապես աուտիզմի հետ կապված, աուտիզմ ունեցող երեխաների հետ բազմակողմանի աշխատանք պետք է տարվի, սկսած երեխաների սենսոր զարգացումից, շոշափող աշխատողական զարգացումից, մինչև ճանաչողության զարգացում, ինչպես նաև կան երեխաներ, որոնք ունեն նաև հոգեբանական խնդիրներ, հա, հոգեբանական բնույթի խնդիրներ, դա հոգեկան զարգացման հապաղումն է, վարքային դրսևորումները, աուտիկ երեխաները կարող են ունենալ նաև այդպիսի խնդիրներ։ Մասնագետները նշում են, որ երեխաների մոտ նկատվող ախտանիշներից ծնողը առավել վաղ տարիքում կարող է հասկանալ, որ երեխան հիվանդ է աուտիզմով։ Պետք է չմոռանալ, որ ծնողները ցուցաբերելով ճիշտ մոտեցում եւ հոգեբանական աջակցություն մեծապես կարող են հեշտացնել աուտիկ երեխայի վիճակ։ Եթե տեսնում են, որ իրենց երեխան չի շփվում այլ երեխաների հետ, չի հաղորդակցում, նրանց հետ չի խաղում, մեկուսացված է, առանձնացած իր աշխարհի մեջ, չի ուզում շփվել, չի ուզում խոսել,
անընդհատ կրկնվող շարժումներ ունի, պտտվում է, կարող է անընդհատ պտտվել, անընդհատ բացել, փակել տարակը, կրկնվող ստերեոտիպ շարժումներ ունեն, որոնք պիտի որ անհանգստացնեն ծնողներին։ Իսկ արդյոք հասարակությունը տեղյակ է, թե ինչ է աուտիզմը, փորձեցինք պարզել մեր համակարգացիներից։ Մենք ման փոքր երեխա չունենք, մեր արդեն մեծ են, դուր համար է կարող է նոր են այդաբերել, դուր համար չունենք։ Չեմ լսել, չգիտեմ։ Ճիշտ ասած չէ, չեմ լսել, բնականաբար մասնագիտությունից էլ հեռու է։ Լսել եմ։ Ինչ գիտեք եթե հիվանդության մասին։ Դա տրագեդիա է սիմի, դա ստրաշնե բոլեստ, ես ինչ ասեմ։ Դե գիտեմ, որ մարդը իրականության զգացողությունը կորցնում է և կորցնում է շրջապատի հետ կապված բոլոր կոնտակտները և աբստրահվում է շրջապատից և դառնում է փակ բոլոր տեսակի կոնտակտների առաջ։ Լոր չեմ լսել, հասված ոչ են լսենք, աղջիկ ճան։ Չկան գիտեմ, ուշահասն, թե դժվարը շփվին, լսել եմ պես բան։ Ու մեր տարեկանից հետո ինչ որ հայտնք են այդ հիվանդությունը։ Իդի ինչ հիվանդություն է, ինչ հիվանդություն է, ինչի մասին է։ Հարկ է նշել, որ աուտիզմ այսօր տարածում ունի և ամբողջ աշխարհում ավելացել է 10-ից 15 անգամ։ Եվ պիտի առաջարկեմ մեկնաբանել այն, ինչ տեսանք և այն, ինչ լսեցինք։ Հետաքրքիր է, ինչու է վիճակն այսպիսի։ Նախ երևի շատերը չեն շփվում, չեն առնչվում, չունեն դրամայել, չունեն գիտելիքներ աուտիզմի մասին։ Ես կուզենայի մեկ ավելի ցավալի փաստի մասին խոսել։ Շատ հաճախ, երբ որ նկատում են ծնողները երեխայի մոտ խնդիրներ, դիմում են իրենց պոլիկլինիկայի բժշկուհուն և հենց ինքը բժշկուհին անտեղյակ լինելով, թե ինչ է աուտիզմը կամ քույրը, հանգստացնում եմ, որ բան չկա, երեխան դեռ կմեծանա, ամեն ինչ կհասնի։ Ու ոնց որ նրանց գլխի տակ պապահով բարձ է դնում, իրականում դա ավելի վնաս է տալիս երեխային։ Ծնողը մտածում է, որ լավ, եկեք սպասենք, ու այդպես ավելի բարդանում է կամ ընդհանրապես քայլեր չեն ձեռնարկվում, ավելի ուշացում է։ Շատ կարևոր է, որ ինչքան շուտ կախարկել ես, այնքան արդյունքն ավելի շատ լավ կլինի։ Եվ չեմ կարծում, որ շատ ահավոր է, երբ հասարակ մարդը չգիտի, թե ոչ հեռու այս ասպարեզից մարդը չգիտի, թե ինչ է աուտիզմը, քանի որ հենց բժշկական ոլորտի մարդիկ շատ անտեղյակ են, որովհետև ինքը աուտիզմը զարգացող գիտություն է, նոր գիտություն է, այսպես ասած, և համարում է դարի հիվանդություն, հենց չակերտավորված նորից կասի, և շատ տեղեկացված չեն, ինֆորմացիան շատ քիչ է։ Կարող եմ ավելացնել, որ տարիներ շարունակ պարզապես որպես այդպիսի ախտորոշում աուտիզմ չի արվել, չի դրվել։ Մանկական շիզոֆրենիա։ Եվ դա նույնիսկ չեն լսել, թե ուսանողները չեն լսել, թե դա որպես ախտորոշում, թե ինչ է, որպեսի սկսեն հետաքրքրվել։ Հիմա նոր սկսել են այս վերջի մի քանի տարում, հատկապես Հայաստանում, արդեն ծնողը սկսել են մեկ-մեկ լսել աուտիզմ համախտանիշի մասին, որը սկսում է հարցնել, թե դա ինչ է, հետաքրքրվում է, փորձում է հետաքրքրվել։ Նախ պետք է իրազեկումը սկսել հենց բժշկական կենտրոններից, այդ հիվանդություն բնորոշող, ախտորոշող մասնագետներից, որպեսզի ճիշտ ինֆորմացիա ունենա ծնողը և շրջապատը։ Համեցեք։ Ձեր կենտրոնը, տեսեք, ես կներեք, որ ընդատեցի, ձեր կենտրոնը ինչքան գիտեմ արդեն գործում է 5 տարի Գյումրի քաղաքում, և նույնիսկ շատ շատերը տեղյակել չեն, որ քաղաքում նման կենտրոն կա և նման ծառայություն է մատուցվում։ Այդ կարողանանք այս պահին որոշակի վիճակագրություն ներկայացնել, թե ձեզ քանի հիվանդ է թիվում կա, միջին թիվ այսպիսի, և ինչ արդյունք եք դուք ակնկալում, և ինչ արդյունք է ֆիքսվում։ Կորցեմ։ Նա մեր կենտրոնը ոչ միայն զբաղվում է, ես ասեմ, աուտիկ երեխաների բուժման, հա, այսպես ասեմ, բուժումով, այլ նաև մեր կենտրոնը համարվում է մտավոր զարգացման հապաղում ունեցող և ուրեմն զարգացման հապաղում ունեցող երեխաների կենտրոն։ Այսինքն, մեզ դիմում են տարբեր պրոֆիլներով, հա, սկսած սինդրոմներով, տարբեր սինդրոմներով երեխաներ, նո աուտիստիկ երեխաներ, խոսքի հապաղումով երեխաներ, վարքային հապաղումով երեխաներ, ուշադրության կենտրոնացման և ուսումնական դժվարություններով երեխաներ, բազմապրոֆիլային, բազմամասնագիտական թիմով հագեցած, ուրեմն կենտրոնը մերը և համարվում է բժշկական կենտրոն։
Ունու գործում եմ մոտավորապես 5 տարի արդեն Շիրակի մարզի համար, մարզային ուրեմն կառույց է համարվում։ Մեզ մինչև հիմա դիմել են թվով 150, հա, բուժում են ստացել և ստանում են թվով 150 երեխաներ տարբեր սինդրոմներով, Պարզապես այցելությունների ձևով։ Ես ասեմ, ուրեմն ստացիոնար կամ չէ, ստացիոնար չի։ Իսկ մոտ կներեք, թե հորայքային միջամտություն կա այս հիվանդության հետ կապված։ Կասեմ, հիմա դա էլ կասեմ։ Ուրեմն մեզ մոտ բուժումը ստանում են, ուրեմն թերապիաների միջոցով, հա։ Ունենք մենք տարբեր մասնագետներ, էրգոթերապիստ, որը որ մեր Ջուլիանա հիմա ներկայացրեց, ինչա էրգոթերապիան իրենից ներկայացնում, ուրենք հոգեբան, հատուկ մանկավար, լոգոպեդ և սուրդոթերապիստ, հա։ Սուրդոթերապիստներ զբաղվում է վատ լսող և լսողության ծանր խանգարումներով երեխաների ուրեմն հետ, որոնք նույնպես ունեն խոսքի ուրեմն բացակայություն, հա, խոսքի խանգարում և բացակայություն, ուրեմն մեծ ամասամբ դիմում են խոսքի բացակայությամբ կամ խանգարումով, նույնիսկ աուտիկ երեխան, որը որ չի խոսում, դիմում է մայրը այն հիմնական խնդիրը նրա մոտ, որ իմ երեխան չի խոսում, 3 տարեկան է, 4 տարեկան է և չունի, խոսք չունի, հա, խոսքի բացակայություն, բայց խոսքի բացակայության պատճառները շատ տարբեր են, սկսած աուտիզմից, մտավոր հետամնացությունից, էլ չեմ ասում, Դաունի, Ուեստի և տարբերն ունենի համախտանիշով երեխաները, նույնպես ունեն խոսքի բացակայություն, էլ չհաշված այն երեխաները, որոնք ունեն լսողության խնդիր, հա, և լսողության բացակայության պատճառով նրանց մոտ խանգարվում է վերբալ խոսքը։ Բայց ներկայիս պահին հիմա մեզ մոտ ուրեմն մենք ունեցել ենք թվով 55 աուտիզմով երեխաներ, որը որ Շիրակի մարզի համար սա մեծ թիվ է կազմում, այլ մարզերում մենք ունենք ընդամենը 8-11-16 երեխաներ, վիճակագրական ես ցույց տվյալներ եմ ասում ձեզ, Շիրակի մարզում այս թիվը հասնում է 55-ի։ Այսինքն կարծում եմ նաև սրա պատճառներն են հասկանալի, որովհետև այո, սթրեսը, թեկուզ սոցիալական անապահովությունը, որ հանգեցնում է դարձյալ սթրեսի, ինքնամփոփ վիճակների, ծնողների այդ հոգսաշատ վիճակն է, որ բերում է։ Ձեր կենտրոնը եւս զբաղվում է հատուկ կարիքներով երեխաների խնդիրներով, այ ծնողները հեշտությամբ են դիմում ձեզ, թե հասնում է որոշակի աստիճանի, այլևս ելք չունենալով նրանք նոր փորձ են անում, ասենք միան նշանակ չեմ կարող ասել, որ հեշտությամբ են դիմում, ընդհանրապես ծնողը երեխային ներհայ իրականության մեջ դժվարությամբ է տանում բժշկի մոտ, և ինչպես նշեցինք, չի ուզում հավատալ, որ իր երեխան ունի խնդիրներ, առաջ հեշտին տա։ Իսկ ինչ վերաբերվում է մեր կենտրոնին, նույնպես արդեն 5-րդ տարին է, որ գործում է և զբաղվում է հատուկ կարիքներով երեխաների խնդիրներով, մեր կենտրոն հաճախում են տարբեր խնդիրներով երեխաներ, այս պահին մենք ունենք ասենք մուկ մանկագաղան ուղեղային կաթվածով երեխաներ, Դաուն սինդրոմով երեխաներ և աուտիզմով երեխաներ, հենց այս պահին աուտիզմով 5 երեխա ունենք, որոնք արդեն հաճախում են մեր կենտրոն, ստանում են համապատասխան աջակցություն, նրանց հետ նույնպես աշխատում է հոգեբանը, հատուկ մանկավարժը, լոգոպեդը և Արթերապիստը, ընդհանրապես հենց ուղիղ աուտիկների հետ, հատկապես ուզում եմ նշել այդ մասնագետներին, բայց իրենց առօրյան մեր կենտրոնում, ինչ խոսք հագեցած է նաև ուրիշ մասնագետների զբաղվածությամբ, արթերապիստը, երաշտաթերապիստ, չնայած որ ապագայում մենք այս նոր կենտրոնի հերանգարով հուսանք, որ աուտիզմի համար կունենանք հատուկ պայմաններ, ինչը այսօր մենք չենք կարող տրամադրել և առանձնացնել երեխային, ամեն դեպքում այդ մեր ունեցած հնարավորությունների արդյունքում նույնպես նկատում ենք դրական տեղաշարժ։ Տեսեք, ձերը բժշկական կենտրոնն է, ձերը սոցիալական խնամքի կենտրոն է, այ կա տարբերություն մոտեցումների կամ բուժման մեջ։ Ես ասեմ, որ մեր կենտրոնում ի տարբերություն բժշկական կենտրոնի երեխաները շատ լավ, երեխաները մոտ շատ լավ են զարգանում հաղորդակցման հմտությունները, ինքնասպասարկման, քանի որ մեր կենտրոնում շեշտը դրվում է ինքնուրույնության,
ինքնասպասարկման, ինքնին կարողությունների հմտության զարգացման վրա, եւ այդտեղ այդ կոմպլեքս աշխատանքի արդյունքում շատ լավ արդյունքներ են ունենում երեխաների մոտ։ Բայց պետք է ավելացնեմ, որ ունենք երեխաներ, աուտիզմով երեխաներ, որոնք եկել են արդեն իրենց բուժումը եւ թերապիան անցած արագ գիրֆիշկական համալիրի մասնաճյուղում, Գյումրիում, եւ շատ հեշտ է, ավելի հեշտ է աշխատել այդ երեխաների հետ, որոնք գալիս են արդեն համապատասխան կենտրոնից բուժում ինչ-որ աջակցություն ստացած, եւ այդ երեխաների մոտ հաղորդակցումը, կոնտակտը, արդյունքները, ընդհանրապես սոցիալականացումը ավելի հեշտ է տեղի ունենում։ Դուք ինչ կասեք? Ես ահա բժշկական կենտրոնի տարբերությունն եմ ուզում ասել եւ դեղորայքային բուժման մասին դուք հիշեցրեցիք, ես հիմա ասեմ։ Նո բժշկական կենտրոնի եւ խնամքի կենտրոնի տարբերությունն այն է, որ մեզ մոտ երեխան ընդհանրապես մնում է ամեն մի մասնագետ, յուրաքանչյուր մասնագետի մոտ, այսպես ասեմ, 45 րոպե, ստանալով իր թերապիան, հա, ինքը գնում է իր ծնողի հետ տուն։ Խնամքի կենտրոնում մի քիչ այլ է, թողնում են երեխային, թողնում են, այնում են, բնականաբար մոտեցումները այլ են, այստեղ երեխան չի մնում, այս մոտ սա ոչ խն բժշկական կենտրոնն է, ես ինչպես ասացի, եւ մնա, բայց մենք մոտ գործում է եւ ուրեմն երաշտական խմբային պարապմունքներ եւ ֆսիխոթերապիայի պարապմունքներ եւ ծնողական խումբ։ Մենք չլսող երեխաների համար առանձին ենք ստեղծել ծնողական խումբ եւ մյուս մտավոր, ասենք, թեր զարգացում եւ աուտիստիկ երեխաների ծնողների հետ ունենք ինքնաաջակցման խումբ, որը որ շատ կարեւորում եմ ես, քանի որ այս ծնողները շփվելով իրար հետ, իրենք ձեռք են բերում նոր հմտություններ երեխաների հետ տանը, իրենց ուրեմն վերաբերմունքը փոխելու եւ ընդհանրապես այդ վարքային շտկումները, որը որ մասնագետը դնում է, հա, շեշտադրում է առօրյա ակտիվության եւ մնացած ուրեմն շեղումները երեխաների մոտ շտկելու համար, սա պիտի ծնողը շարունակական տանը շարունակի, եթե ծնողը գնա տուն եւ իր հին, հա, ձևով նորից երեխայի հետ շարունակի իր վերաբերմունքը, մեր թերապիան, այսպես ասած, իր արդյունավետությունը, էֆեկտիվությունը չի ունենա։ Ինչ վերաբերվում է բժշկական դեղորայքային բժմանը, ես քանի որ նշեցի, որ աուտիզմը դա բազմապրոֆիլային եւ այնպիսի մի համախտանիշ է, հա, որը բազմապրոֆիլային պոլիմորֆ, հա, այսպես համախտանիշ է, որն իրենից ներկայացնում է տարբեր ուրեմն բնագավառների միաձուլում, այստեղ ուրեմն երեխան ունենում է ոչ միայն վարքային ինքնամփոփ լինելու խնդիր, հա, այլ հակառակը մենք ունենում ենք ագրեսիայի, ինքնագրեսիայի դրսևորման երևույթներ, այս երեխաները շատ հիպերակտիվություն են ցուցաբերում, վատ են քնում, նրանց վրա յուրաքանչյուր ազդակ շատ վատ ազդեցություն ունի, քանի որ բարձրացած է այդ զգայարանների ընկալման շեմքը, դրա համար նրանք հստանում են հանգստացնող սեդատիվ որոշ չափով վիտամինոթերապիա, այսինքն համախտանշային բուժում։ Լավ, տեսեք, ցավոք իրավիճակն այնպիսին է, որ ոչ բոլոր ծնողների մոտ այսպես ծնողական գրագիտությունը պահանջված մակարդակի է։ Այ հետաքրքիր, այսինքն ոչ բոլոր ծնողներն են, որ կարող են զգալ եւ դիմել բժշկի օգնությանը։ Դուք ինքները, դա եւ ձեր կազմակերպությունը, եւ ասենք ձեր կազմակերպությունը դպրոցների մանկապարտեզների հետ համագործակցության ծրագիր ունի, այսինքն դուք ինքներդ այցելեք եւ դուք ինքներդ տեսնեք, որովհետեւ էլի եմ կրկնում, բոլոր ծնողներին դեռ չի, որ իրենք տեսնեն, զգան եւ ժամանակին դիմեն մասնակիցների օգնությանը։ Ահա, ես ասեմ, որ հիմա ծնողները նու եւ կարդալով եւ դիտելով եւ բժիշկների մոտ տանելով կան մի քանի ուրեմն վեր, հա, ախտորոշելու զարգացման, եւ ուրեմն դրանցից ամենա, այսպես ասեմ, բանալ եւ պարս մեթոդիկան, դա Այերտոնի մեթոդն է, որը որ մեր մանկաբույժները բոլորը կիրառում են, եւ դիմելով բժշկի տեսնում են այդ շեղումը։ Ես նշեցի հենց հաղորդման սկզբում, որ վաղ միջամտությունն է շատ-շատ կարեւոր։ Ասելիք այն է, որ միայն չթողնենք, ասենք, ծնողի վրա, հա, որ միայն ծնողը չկա դեպի, չէ՞, որ մեր բոլորի նպատակը նաեւ ոչ միայն մասնակիցների, այլև ամբողջ հասարակության նպատակը առողջ ծերունդ մեծացնելն է։ Այսինքն մասնակիցները գնան, հա, մասնակիցներն իրենք տեղում տեսնեն, թե կուս հայտնաբերեն, կարող է կա ինչ-որ
որ չի եղ զգում ծնողը, որ սա պարզապես բնութագրվում է որպես պարկակից, որպես բնավորություն, որպես ինքնամփոփ բնավորություն, կան չէ նման բանը, այլ այ ասելիքս այն է, որ դուք ինքներդ գնաք, դուք ինքներդ տեսնեք, դուք ինքներդ ժամանակին օգնեք նաև ծնողին։ Ուրեմն այդ կապակցությամբ արդեն հայկական կարիտասության նամուխ է եղել եւ ստեղծել է գործուն արդեն ինֆորմացիոն աջակցման եւ տեղեկատվության կենտրոն, եւ մենք մեր աշխատանքները սկսեցինք հենց պալիկլինիկաներում եւ տարբեր հաստատություններում ներկայացնել, պատրաստեցինք բուկլետներ եւ տարածեցինք այդ բուկլետները, որոնց միջոցով ասենք հաճախող ծնողը դե բնականաբար երեխային առաջի հերթին տանում է իր տեղամասի կենտրոնացված պալիկլինիկաները բժիշկների մոտ, եւ որպեսզի բժիշկները նույնպես ինֆորմացված լինեն, թե այլ որտեղից երեխաները կարող են ստանալ համապատասխան աջակցություն, համապատասխան ուղղություններ, ճիշտ ուղղություններ, նրանք կարող են ունենալ այդ բուկլետները, ինֆորմացիան, որտեղ մանրամասն տրված է, եւ կողմնորոշվել, թե ուր դիմել։ Շատ ծնողներ կան, որ այսօր նկատում են խնդիրը, բայց չեն կողմնորոշվում, ուր դիմեն, որովհետեւ ասենք տարել են բուժքույրը տեսելի եւ ասելի, որ ամեն ինչ նորմալ է, ոչինչ կանցնի, բայց չի ստացել ճիշտ ինֆորմացիա իր երեխայի մասին եւ չի կողմնորոշվել, ուր դիմել։ Հիմա այդ ուղղությամբ մենք աշխատում ենք, արդեն սկսվել են աշխատանքը, ունենք աջակցման գիծ, թեշկից ենք համարում, չնայած ամբողջ շուրջօրյա չի, եւ եթե երեխան ծնողը ունի, նկատում է երեխայի մոտ խնդիրներ, նա զանգում է, թե ինչ անենք։ Այսինքն սրանք քայլեր են, որոնք արդեն նամուխ է եղել հայկական Կարիտասը, անում ենք, հույսում ենք, որ թերքը զարգացնի։ Շնորհակալություն։ Սեդան իր խոսքում նշեց, որ հիվանդությունը ավելի շատ հանդիպում է տղաների մոտ, սա որոշակի պատճառ ունի, թե դերուսնասիրված չէ նյութային համակարգի հետ։ Գիտնականները ասում են, որ տղաների մոտ նյութային համակարգը ավելի թույլ է զարգացած եւ ավելի խոցելի խումբը հենց տղաներն են։ Բացատրությունը դրանում է կայանում։ Շնորհակալություն, եւ քանի որ խոսք գնաց գիտնականների մասին, այսպես մի ինֆորմացիա աչքիս ընկա, որ ասենք, չգիտեմ, Նյուտոնը, հա, Մոցարտը եւ ելի շատ հայտնի մարդիկ տարապել են այս հիվանդությամբ։ Այսինքն մտավոր, հա, զարգացածության հետ այս հիվանդությունը առնչություն ունենալ չի կարող։ Ոչ։ Նման երեխաները մենք ունենք անգամ ասպերգերի համախտանիշ, որը ելի զարգացման պիդիդիների մեջ է մտնում, հա, եւ այդ համախտանիշը դա կոչվում է բարձր ինտելեկտուալ աուտիզմներ։ Այսինքն ինտելեկտի հետ կապ չունի, այդ մարդը կարող է հաղորդակցման մեջ մտնել իր շրջապատի հետ, թե ոչ։ Եվ վերջին հարցս, քանի որ մեր բոլորի նպատակը, ամբողջ հասարակության, պետության մասնակիցների նպատակը առողջ հասարակություն ունենալն է, եւ այդ հասարակության մեջ առողջ կորիզ, առողջ երեխաներ ունենալը, այ հետաքրքիր է, ինձ պետության վերաբերմունքը նմանատիպ հիվանդների կամ ես հիվանդը չեմ ուզում ասել, ամենայն դեպս նման երեխաների նկատմամբ կա պետական հոգացություն։ Իհարկե կա, եթե կենտրոնը բացվել է նո արբեսի նման օրինակով, Երևանի արբեսի օրինակով, Հայաստանի 6 մարզերում, բնականաբար 7-րդ մարզում էլ անցած տարի բացվեց, բնականաբար ուրեմն հոգացությունը կա եւ մտածում եմ, ունեցի, որ կա, բայց շատ ընտանիքներ կան, որ եւ զգում են, որ պետք է իրենց երեխային այդ օգնությունը եւ ցանկություն ունեն, բայց գաղտնիք չէ, որ վճարելու պայմաններ կամ միջոց չունեն։ Այ վճարովի է ցես մոտ ծառայությունը, որ այն պետական կազմակերպումներում, որովհետև սա եւս շատ կարեւոր է, գիտենք մեր սոցիալական պայմաններն ու նյութական վիճակը, եւ գուցե սա նաեւ կաշկանդի ծնողին, որպեսզի չդիմի ժամանակին մասնակիցների օգնության։ Պետական պատվերի շրջանակներում է իրականացվում բուժ օգնությունը եւ շատ երկարատև է։ Մեր պարապմունքներից յուրաքանչյուրը 104 մեկ երեխայի համար բացվում է անկետա, 104 պարապմունքի համար դա մոտավորապես տևում է 1.5 տարի։ Այո, դրա համար էլ ձեր մոտ արդեն մեր մոտ արդեն հերթեր են գոյանում, հերթագրումով հերթեր են գոյանում, ունենք ճիշտ է վճարվի ծառայություն, որից որ ծնողը կարող է օգտվել, սակայն մեծ մասամբ մանավանդ տարիքային երեխաները, որոնք միջև նախադպրոցական երեխաներն են, մենք հիմա տալիս նախապատվությունը, որովհետև այս երեխան խնդիր ունի ինտեգրվելու հասարակություն դպրոց, սա էլ մի հատ օգնության շատ մեծ, այսպես ասեմ, օղակ է, բնականաբար այս երեխաները ստանում են բժշկական օգնություն։ Ну, мне
այն պետական պատվիրուսը։ Շատ եմ կարող ենք հանցեք։ Ուղղակի ուզում եմ ուղերսի պես, որպես ուղես, որ արդեն նշես, որ ավցիզմով երեխաների թիվը Գյումրիում գերիշխող է բավականաչափ, և մեկ կենտրոնը, ոնց որ արդեն քիչ է կամել կենտրոնի ծառայությունները, պետք է ընդլայնվի, որպեսզի այդ հերթագրումները, այդ սպասումները քիչ լինեն և ժամանակին տրվեն աջակցություն, այսինքն տապերության կողմից։ Շնորհակալություն։ Կարող ենք ֆիքսել, որ մասնակիցներին դիմելուց հետո, որոշակի բուժման կուրս անցնելուց հետո այդ երեխաները կարող են ձերբազատվել այդ համախտանիշից, այսպես ասենք, ձեր ոչ լիովին, սակայն մոտ մի 70-80% այս երեխաները լիարժեքորեն ինտեգրվում են հասարակություն։ Լիարժեքորեն ինտեգրվում են, չհաշված ծանր աուտիզմի դեպքերը, կամ եթե ունեն այդ երեխաները ուղեկցող այլ խնդիրներ կամ համախտանիշեր կամ հիվանդություն։ Օրինակ, ես ասեմ, մենք ունենք ծանրալուծությամբ երեխա, որը ունի աուտիստիկ համախտանիշ կամ մտավոր հետամնացությունը, նույնպես կարող է ուղեկցվել աուտիստիկ համախտանիշով։ Սա չի նշանակում, որ մենք ասում ենք, եթե զարգացման միայն ուրեմն պերվազիվ խանգարում և միայն աուտիզմի մասին է խոսքը, սա այո, աշխատանքների շնորհիվ մենք շատ այդպիսի դեպքեր ունենք և լիարժեք դեպքեր ունենք, որոնք որ բուժման երկու փուլ անցնելուց հետո լիովին չեն տարբերվում առողջ երեխաներից։ Շնորհակալություն, և քանի որ մեր հաղորդումն արդեն մոտենում է ավարտին և հաղորդումը ավանդույթ ունի, հյուրերը դուրս գալով քննարկող թեմայից դիմում են հեռուստադիտողներին, պիտի խնդրեմ ձեզ հնարավորինս հակիրճ ամփոփել մեր այսօրվա թեման։ Համեցեք։ Ես կուզեի, որ ծնողներն ավելի հետևողական լինեն, եթե նկատում են երեխաների մոտ խնդիր, թող շուտ դիմել մասնակիցների, որպեսզի բուժումը ավելի շուտ լինի և ավելի արդյունավետ լինի։ Բոլորին ցանկանում եմ առողջություն, թող հիվանդ բալիկներ չծնվեն, իսկ ովքեր որ հիվանդներ, թող առողջ են, դա որպես մաղթանք։ Շնորհակալություն, համեցեք։ Կուզեմ նաև դիմել բոլոր ծնողներին, որ այդ աուտիզմ բառից երբեք էլ խուճապի չմատնվեն, ինքը արդեն նշվեց համախտանիշը, և որի արդյունքում ճիշտ աջակցություն ստանալու արդյունքում երեխան կարող է բոլորովին չտարբերվել մնացած երեխաներից իր վարկակցով և դրսևորումներով։ Շնորհակալություն։ Ես նույնպես կուզենայիմ խոսք ուղղել ծնողներին, որպեսզի իրենք ընդունեն իրենց երեխայի խնդիրը և այդ դեպքում հեշտ կլինի իրենց աշխատանքը։ Համեցեք։ Ես կասեի, որ մեր ծնողները և մանկաբույժները հատկապես ավելի ուշադիր լինեն երեխաների առաջի իսկ ուրեմն ի հայտեկող շեղումներին, հա, ավելի ուշադիր լինեն և չհամարեն, որ դրանք ավելի փոքրիկ, հա, այսպես անցողիկ ինչ-որ բաներ են, այլ ավելի ուշադիր լինեն, եթե երեխան քայլում է թաթերի վրա, եթե չունի աչք-աչ կոմունիկացիա, եթե չունի ոչ մի կրկնողական խոսք, եթե խոսքն անգամ ուներ և բացակայում է, եթե չի դիմում ոչ մեկին, չունի մատնացույց անելու հնարավորություն և չի դիմում, չունի սպոնտան խոսքով դիմելու իր ծնողներին, սա առաջին այն լուրջ խնդիրներն են, որոնք որ բերում են ուրեմն աուտիզմի, բնականաբար որքան որ վաղ է միջամտությունը, այնքան ավելի ուրեմն մենք կարող ենք աշխատանքի էֆեկտիվությունը ստանալ ծնողի հետ միասին աջակցություն անելով։ Ուրեմն խնդրում եմ լինենք ավելի աչալուրջ մեր երեխաների նկատմամբ։ Շնորհակալություն, հարգարժան հյուրեր, շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստատիտողներ, իսկ ես որպես հաղորդման ամփոփում ուզում եմ դիմել ընդհանրապես յուրաքանչյուր հեռուստատիտողին և բոլորին, ցանկացած էակ, կենդանի էակ, ինչ թերությունով կամ ինչ թերացումով, որ նա հանդես կա հասարակության մեջ, պիտի ընդունել ու ընկալել նրան որպես հասարակության լիարժեք և լիիրավ ապտամ և նմանատիպ վերաբերմունք դրսևորել բոլորի նկատմամբ։ Իսկ որպես հաղորդման ամփոփում ասեմ, որ առողջ եղեք, մի հիվանդացեք, քանի որ բնության ամենամեծ հարստությունը մարդն է ու հատկապես առողջ մարդը։ Եթերում փակագիզներ, իսկ փակագծում, գիտեք, բացվում են փակագծեր առայժմ։